Պարեկային ծառայության ստեղծման եւ կայացման ընթացքում բազմիցս հայտարարվել է, որ ստորաբաժանման հիմնական նպատակներից է ոչ միայն վարչական իրավախախումների հայտնաբերումը, այլև դրանց դեմ պայքարում հասարակություն ոստիկանություն կապի ամրապնդումը։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, պարեկային ծառայությունը իրականացնում է իրազեկման միջոցառումներ։ Վարորդները հնարավորություն ունեն պարեկների օգնությամբ ստուգել մեքենաների ապակիների լուսաթափանցելիության աստիճանը։ Սկզբում միացնում ենք տպիչը, որը արդյունքն է տպում լուսաթափանցելիության վերաբերյալ, այնուհետև դուրս ենք բերում սարքը։ Սարքը միացնելուց հետո սպասում ենք այնքան ժամանակ, մինչև թարմացում իրականացվի։ Ստուգաչափումը կատարելու համար մոտենում ենք մեքենայի կողային ապակիներին, այնուհետև տեղադրում ենք երկու կողմից կողային ապակիների վրա։ Ցույցը ցույց է տալիս, որ տվյալ տրանսպորտային միջոցի կողային ապակիները լուսաթափանցելիության խախտմամբ են, այսինքն 70% լուսաթափանցելիության փոխարեն իրանք ունեն ընդամենը 15% լուսաթափանցելիություն։ Հիշեցնենք, որ ներպետական օրենսդրության իրավադրույթների և մաքսային միության տեխնիկական կանոնագրքի համաձայն մեքենաների առջևի կողային ապակիների լուսաթափանցելիությունը պետք է կազմի առնվազն 70%։ Հունիսի 1-ից պարեկային ծառայողները և ճանապարհային ոստիկանները հայտնաբերելու են ապակիների լուսաթափանցելիության չափի խախտմամբ տրանսպորտային միջոցները և վարչական պատասխանատվության են ենթարկելու նվազագույն աշխատավարձի 25-ապատիկի չափով։ Հարգելի վարորդներ, կոչ ենք անում հեռացնել առջևի կողային ապակիների թաղանթապատումը կամ փոխարինել մկեցված ապակիները, պահպանելով լուսաթափանցելիության թույլատրելի չափերը։